պատմական ու կարևոր բարձ ժամանակաշրջան է մեր երկրի համար եւ չպետք է քաղաքական օրակարգերով առաջ գնանք։ Պարոն Շարմազանով, այսինքն բոլոր վարչապետը լսել է տեսակետերը քաղաքական ուժերի, ինչ նպատակով է դա արվում, պետք է ինչ-որ միասնական մոտեցում լինի։ Վարչապետի նպատակի մասին կարող եք խոսել վարչապետի հետ կամ իր ներկայացուցիչների հետ կառավարության։ Ես ասացի, քաղաքական ուժերը հրավեր ա եղել, խնդիր Արցախն ա եղել, ռազմական գործողությունները։ Մենք յուրաքանչյուր քաղաքական ուժի կարծիքն ենք արտահայտել եւ դրանից հետո արդեն ավելի ինֆորմացիա չեմ կարող տալ։ Արցախի անկախության ճանաչման հարց քննարկել եք։ Ինչ վարչապետի հետ տեսակետները համընկնում են Արցախի հարցում։ Ես կարծում եմ, որ համակնում են, թե չէ պետք է հարցնեք իրենց, մենք մեր կարծիքը շատ հստակ ասել ենք։ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Արցախի անկախության մասով քննարկել եք։ Ես չեմ կարող արդեն գաղտնազերծել, թե ինչ են քննարկել։ Տեսնում եմ։ Համաձայն դատարանի համաձայնությունը ձեռք է բերվել։ Հանրապետական դիրքորոշումը շատ բարձ է հստակ եղել։ Հիմա տեսեք, դուք ինձ ստիպում եք, ես մտնեմ էլի ներքաղաքական ուրակարգի մեջ, մեր կարծիքը արտահայտեմ։ Մեր կարծիքը շատ հստակ է։ Եվ պարզապես փակ քննարկում ա եղել, չեմ կարծում, որ երեք ջան, մենք հիմա պետք է նստենք եւ այդ քննարկումների մասին խոսենք, ով ինչ է ասել։ Կրկնում եմ, չեմ կարող էլի գաղտնազերծել։ Մենք հստակ նշել ենք, Արցախը չի կարող ունել երբեք ոչ մի պարագայում Ադրբեջանի կազմում։ Իմ կարծիքով պետք է անել հնարավորինս այն մասնավոր կարծիքն է, որպեսի այդ հրադադարի ռեժիմը աշխատի։ Պարոն Շարմազանը ներկուսակցական քննարկում եղել է Սերսարսյանի հետ այս Արցախի հարցում։ Ես այստեղ եմ, բնականաբար եղել է ներկուսակցական քննարկում եւ ես ինքնագլուխ չեմ եկել ներկայացել այս հանդիպանը։ Տեսնում եմ այս պահին այս փուլում անկախության ճանաչումը Հայաստանի կողմից արդյոք արդարացված կլինի։ Ես հասկանում եմ, որ գայթակղությունը մեծ է ինձնից քաղել այնինչ դուք շատ եք ուզում, բայց երևի այդքան էլ երկար ժամանակ ազգային ժողովի չեմ հեռացել եւ չհիշեք, որ ես ասում եմ այն, ինչ որ տվյալ ժամանակաշրջանում պետք է։ Այսօր մենք ռազմական դրության մեջ ենք, ես ավել բան չեմ կարող ասել։ Արցախի, Հայաստանի կողմից Արցախի ճանաչումը պետք է իմ խորին համոզմամբ արվի այն ժամանակ, որը օգուտ կբերի Հայաստանի դիրքերի ամրապնմանը եւ կլինի շարունակական այլ միջազգային ակտորների կողմից։ Իսկ ներկայացնեմ, հանդիպում եղել է Սերսարսյանի եւ Նիկոլ Փաշինյանի միջեւ։ Ես այստեղ եմ հանրապետական կուսակցության ներկայացուցիչը, որպես Սերսարսյանի քաղաքական ուժի ներկայացուցիչ։ Միջեւ այսօրը նկատի ունեմ։ Ես պատասխանեցի ձեր հարցին, շնորհակալ եմ։